Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Ոստիկանությունը շուրջօրյա ռեժիմով վերահսկում է պարետատան պահանջների կատարումը։ Ամփոփենք վերջին օրերի միջոցառումների արդյունքները, եւ քանի որ դրանց նպատակը միայն ու միայն մարդկանց առողջության պահպանումն է, մեկ անգամ էլ հորդորենք մեր քաղաքացիներին համավարակի այս ծանր օրերին լինել առավելագույնս կարգապահ։ Բարետի որոշումների պահանջների կատարումն ապահովելու ուղղությամբ հանրապետության ողջ տարածքում ոստիկանությունը շարունակում է իրականացնել արտակարգ ծառայություն։ Այս համատեքստում մշտապես իրականացվում են նաև հատուկ միջոցառումներ։ Ոստիկանության արտաքին ստորաբաժանումների ծառայողները հետևում են, որ տրանսպորտային միջոցներում, այդ թվում մետրոներում և միկրոավտոբուսներում ու ավտոբուսներում, վարորդը և ուղևորները դիմակներ կրեն։ Եթե տրանսպորտային միջոցում վարորդը մենակ է, կարող է դիմակ չկրել։ Ոստիկանները ստուգում են նաև, որ ավտոբուսներում ու միկրոավտոբուսներում չլինեն թույլատրելիից ավելի ուղևորներ։ Բարետի որոշմամբ տնից դուրս եկող անձինք պետք է կրեն դիմակ և ունենան անձը հաստատող փաստաթուղթ, անձնագիր, նույնականացման քարտ կամ վարորդական իրավունքի վկայական։ Այս կարգը խախտողները ևս ենթարկվում են վարչական պատասխանատվության։ Ընդհանուր առմամբ արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները խախտելու փաստերով մինչ օրս կազմվել է շուրջ 39,000 արձանագրություն։ Բացի այդ, ոստիկանության կարգախմբերը համագործակցելով տեսչական մարմինների հետ ստուգայցերի միջոցով արդյունավետ հսկողություն են իրականացնում բակերում, ինքնամեկուսացման ու մեկուսացման վայրերում, հոգեհանգստի և հուղարկավորության արարողությունների ընթացքում, առևտրի և հասարակական սննդի բնագավառում, գործունեություն ծավալող օբյեկտներում։ Հարգելի քաղաքացիներ, ոստիկանության արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է, պահպանեք արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները։ Քրեական քրոնիկոնը սկսենք գաղտնի հափշտակություններով։ Ոստիկանությունը ուշադրության կենտրոնում է պահում բնակարանային գողության յուրաքանչյուր դեպք, քանի որ ամեն մի բացահայտում կարևոր է նաև հանցատեսակի պրոֆիլակտիկայի առումով։ Այս գողությունները կանխելուն իհարկե նպաստում են ամուր դռներն ու ճաղերով պատուհանները, սակայն փաստը ցույց է տալիս, որ ճաղավանդակն էլ ապահովության երաշխիք չէ։ Այդպես էր եղել օրինակ Լոռու մարզի Լեռնանցք գյուղում։ բնակարանային գողության բացահայտումներից առանձնացրած դեպքերը տեսանյութում։ Ապրիլի 26-ին ոստիկանության Սպիտակի բաժնում բնակարանային գողության վերաբերյալ հաղորդում էր ստացվել։ Թիրախը Լեռնանցք գյուղի տներից մեկն էր։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբն արձանագրեց, որ հանել են պատուհանի ճաղավանդակը, ապա բացել պատուհանը, մտել ներս ու գողացել հեռուստացույց և համակարգիչ։ Տարածքային քնչական բաժնում բնակարանային գողության փաստով քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում Սպիտակի ոստիկանները ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական տարաբնույթ միջոցառումներ։ Հետևողական աշխատանքը դեպքից մեկ ամիս անց արդյունք տվեց։ Քրեական հետախույզների տեսադաշտում հայտնվեց Ջրաշեն գյուղում բնակվող 24-ամյա մի երիտասարդ։ Կասկածվողը հունիսի 12-ին հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Սպիտակի բաժին, ապա ոստիկանությունից ներկայացվեց տարածքային քնչական բաժին ու տվեց խոստովանական ցուցմունք։ Հետագա միջոցառումներով իրավապահները հայտնաբերեցին գողոնի մի մասը։ Մնացածը հայտնաբերելու միջոցառումներն ու հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունիսի 11-ի երեկոյան ոստիկանության Տավուշի բաժնում Արծվաբերդ գյուղի մի բնակիչ հաղորդում էր տվել, որ փետրվարի 1-ից հունիսի 11-ն ընկած ժամանակահատվածում Արծվաբերդ գյուղում իր հարազատիչ բնակեցված առանձնատնից գողություն է կատարվել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզել էր, որ օգտվելով տանտերերի բացակայությունից առանձնատան պատուհանով մտել են ներս, գողացել գորգ ու հեռուստացույց։ Հետաքննություն իրականացնող մարմինը բացահայտման ուղղությամբ անդրաժերտ միջոցառումներ ձեռնարկեց։ Դեպքի վայրի զննությունից մինչև օպերատիվ հարցումներ և հաղորդումից մեկ օր անց բնակարանային գողությունը բացահայտվեց։ Քրեական հետախույզները պարզեցին, որ գաղտնի հափշտակությունը հնարավոր է կատարած լինի նույն գյուղի 37-ամյա մի բնակիչ։ Հունիսի 12-ին ժամը 16-ի սահմաններում կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Տավուշի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն, գողոնը հայտնաբերվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Շարունակում են մտահոգիչ մնալ մեքենաներից կատարվող գողությունները։ Այս ուղղությամբ էլ ձեռնարկվում են հատուկ կանխարգելիչ միջոցառումներ։ Մասնավորապես իրականացվում են գիշերային շրջայցեր, քանի որ հիմնականում հենց գիշերներն են կատարվում այս տիպի գողությունները։ Գիշերներն են գողության թիրախ դառնում նաև հանրային տարածքներն ու խանութները։ Բնականաբար միշտ չէ, որ հնարավոր է լինում կանխել գողությունը։ Գիշերային գողություններին օպերատիվ հետախուզական միջոցներով բացահայտելու մի քանի դեպք ներկայացնենք մեկ տեսաշարով։
Հունիսի 8-ին ժամը 5-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում էր ստացվել, որ ռոպեներ առաջ հափշտակել են Մամիկոնյանց փողոցի շենքերից մեկի բակում կայանված Porsche Panamera մակնիշի մեքենայի լուսարձակները։ Բաց այդման ուղղությամբ քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ մեքենայի լուսարձակները բաց այդ հափշտակել է Աղասու փողոցի 26-ամյամի բնակիչ։ Իրավապահների բացատրական աշխատանքի շնորհիվ հունիսի 12-ին ժամը 18-ի սահմանները կասկածվողը ներկայացել է ոստիկանության Արաբկիրի բաժին և խոստովանել կատարածը։ Հանգամանքները պարզվում են, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։ Հունիսի 18-ին ժամը 11-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում ստացվեց, որ ժամեր առաջ գողացել են Փարպեցու փողոցի շենքերից մեկի բակում կայանված Mercedes մակնիշի ավտոմեքենայի կողային հայելիները։ Գաղտնի հափշտակությունը կատարած անձի ինքնությունը պարզելու, նրան և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկված միջոցառումների արդյունքում կենտրոնականի քրեական հետախույզները պարզեցին, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Ավանեսովի փողոցի 31-ամյամի բնակիչ։ Նույն օրը ժամը 19:30-ի սահմաններում կասկածվողը մոլդովական փողոցից բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ նա ապրիլի 16-ին գողացել է նաև Բայրոնի փողոցում կայանված Mercedes-ի կողային հայելինները։ Բերման ենթարկվածը տվել է խոստովանական բացատրություն, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հունիսի լույս 16-ի գիշերը ժամը 3:45-ի սահմաններում ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում հաղորդում ստացվեց, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ վնասել են Ազատության պողոտայի թիվ 6 հասցեում տեղակայված վճարային տերմինալն ու փորձել գողություն անել։ Օպերատիվ խմբի դեպքի վայրահասներուն զուգահեռահաշանգը փոխանցվեց տարածքում շրջիկ ծառայություն իրականացնող բարեկային ոստիկաններին։ Վերջիններս դեպքի վայրահասած քրեական հետախույզների հետ կասկածվողին հայտնաբերեցին հենց Ազատության պողոտայում ու բերման ենթարկեցին ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին։ Հետագայում պարզվեց, որ Սարի թաղում բնակվող 27-ամյա երիտասարդը BMW մակնիշի ավտոմեքենան կայանել է դեպքի վայրի մոտակայքում։ Առանց համանիշերի X5-ը տեղափոխվեց բաժնի պահպանող հատուկ տարածք, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Կոտակի մարզի Ֆանտան գյուղում կատարվածն էլ կարող էր գողություն լինել, բայց տանտերերը նկատել էին հափշտակողին, իսկ սա արդեն բացահայտ հափշտակություն է։ Ու թեև կատարողը գողոնով հանդերձ կարողացել էր փախչել, Չարենցավանի ոստիկանները նաև համագործակցության շնորհիվ բացահայտեցին կողոպուտը։ Հունիսի 7-ին ոստիկանության Չարենցավանի բաժնում Ֆանտան գյուղի մի բնակիչ հաղորդում էր տվել, որ առավոտյան ինչ-որ մեկը մտել է իրենց տուն հափշտակել մոր պայուսակը և երբ տեսել է, որ տանտերերը նկատել են իրեն, դիմել է փախուստի, պայուսակում փող էր եղել։ Կողոպուտի փաստով հարուցվեց քրեական գործ, անհայտ անձի ինքնությունը ճշտելու նրան և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ որոնողական աշխատանքներ սկսվեցին։ Բացահայտման միջոցառումներին միացան քրեական ոստիկանության գլխավոր փորձաքրեագիտական ու Կոտայքի մարզային վարչությունների ծառայողները։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ կողոպուտը հնարավոր է կատարած լինի Արարատ քաղաքի 34-ամյամի բնակիչ։ Հունիսի 9-ին կասկածյալը բերման ենթարկվեց ոստիկանության Չարենցավանի բաժին և ձերբակալվեց։ Հանգամանքները պարզվում են, 34-ամյա տղամարդուն մեղադրանք է առաջադրվել, նա կալանավորվել է, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Արմավիրում հունիսի 15-ին տեղի ունեցածը կողոպուտ էր դասական իմաստով, ավելի ճիշտ կողոպուտի փորձ։ Կինը դիմադրել էր կողոպտողը ձեռնունայն փախել։ Այս հանցագործության բացահայտման համար որոշիչ էր արագ գործելու ոստիկանների ունակությունը։ Հունիսի 15-ին Արմավիր քաղաքում կողոպուտի փորձ էր տեղի ունեցել։ Աշխատանքից տուն վերադարձած 32-ամյա մի կնոջ պայուսակը Հանրապետության փողոցի թիվ 39-ի շենքի շքամուտքում մի երիտասարդ փորձել էր բացահայտ հափշտակել։ Կինը դիմադրել էր երիտասարդը փախել, բայց ոչ հեռու։ Ահազանգին արագ արձագանքած ոստիկանության Արմավիրի մարզային վարչության և Արմավիրի բաժնի ծառայողները հետապնդել էին կասկածվողին, Շահումյան փողոցում բռնելու բերման ենթարկել Արմավիրի բաժին։ Դեպքի արդիվ տարածքային քնչական բաժնում քրեական գործ է հարուցվել, Գյումրիի բնակիչ 17-ամյա երիտասարդը ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Քրեական օրենսգրքի 202-րդ հոդվածը վերնագրված է «Կեղծ փողեր կամ արժեթղթեր պատրաստելը, պահելը կամ իրացնելը»։ Արաբկիրի քրեական հետախույզները հենց նման գործողությունների վերաբերյալ ձեռք բերեցին տվյալներ, որոնք հաստատվեցին խուզարկությամբ։
Օրերս ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ ճանապարհով տեղեկություններ ձեռք բերեցին, որ Երևանի բնակիչ 20-ամյա մի երիտասարդ պահել, պատրաստել եւ իրացրել է 20,000 դրամ անվանական արժեքով կեղծ թղթադրամներ։ Տարածքային քնչական բաժնում հարուցված քրեական գործի շրջանակներում ոստիկանության եւ քնչական կոմիտեի ծառայողները դատարանի որոշմամբ խուզարկեցին երիտասարդի վարձակալած բնակարանը։ Հայտնաբերվեց 20,000 անվանական արժեքով կեղծ թղթադրամներ ու տպիչ սարք, որով նախնական տվյալներով պատրաստվել էին կեղծ թղթադրամները։ Երիտասարդը կալանավորվել է տուժած անձանց հայտնաբերելու միջոցառումներն ու հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում են։ Հերթը կյանքի և առողջության դեմ ուղղված հանցագործություններին է։ Ներկայացնենք դանակահարության մի քանի դեպք, որ բացահայտել են ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները։ Հունիսի լույս 14-ի գիշերը ժամը 2-ի սահմաններում ոստիկանության կենտրոնական բաժնում հիվանդանոցից հաղորդում ստացվեց, որ կրծքավանդակի կտրած ծակած վերքով 50-ամյա մի տղամարդ է բուժօգնության տեղափոխվել։ Օպերատիվ խումբը մեկնեց հիվանդանոց, իրավապահները կազմեցին անհրաժեշտ արձանագրություններ, զրուցեցին բժշկի հետ, տուժողնի վիճակի չէր բացատրություն տալու։ Ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի քրեական հետախույզները բացահայտման ուղղությամբ անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Օպերատիվ աշխատանքի արդյունքում հաղորդումից ռոպեներ անց հանցագործությունը բացահայտվեց։ Իրավապահները պարզեցին, որ տուժողին կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ մարմնական վնասվածք է պատճառել Նորքի 27-ամյա մի բնակիչ։ Ժամը 2:30-ի սահմաններում կասկածվող Արմենակյան փողոցում հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Մարաշի բաժանմունք։ Նա տվել է խոստովանական ցուցմունք և ձերբակալվել։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Դանակը հայտնաբերվել է դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հունիսի 18-ի գիշերը բժշկական կենտրոնից ոստիկանության Մարտունու բաժնում հաղորդում ստացվեց, որ կրծքավանդակի կտրած ծակած և գլխի բազմակի արնահոսող վերքերով բուժօգնության է դիմել Մարտունի քաղաքի 28-ամյա մի բնակիչ։ Քրեական հետախույզները բացահայտման ուղղությամբ անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին, որոնց արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ նույն օրը ժամը 21:30-ի սահմաններում Մարտունի քաղաքի Կամոյի փողոցի բենզալցակայանում կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ տուժողին դանակահարել էր Մարտունու բնակիչ 30-ամյա մի տղամարդ։ Բացատրական աշխատանքի արդյունքում կասկածվողը նույն օրը ներկայացավ բաժին և տվեց խոստովանական բացատրություն ներկայացնելով հանցագործության գործիք դանակը։ Նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները պարզվում են։ Հունիսի 10-ի գիշերը ծանրաբեռնված աշխատանքեր սպասում Մալայցիայի ոստիկաններին։ Առաջին ահազանգը կրակոցների մասին էր, երկրորդը հիվանդանոցից էր, հրազենային վնասվածքով մի երիտասարդ էր տեղափոխվել բուժօգնության։ Արդեն 2 օր անց բացատրական աշխատանքի արդյունքում կասկածյալը ներկայացավ բաժին ու բերեց հանցագործության գործիքը։ Հունիսի 10-ի գիշերը ոստիկանության Մալաթիայի բաժնում հաղորդում ստացվեց, որ հարավարևմտյան ԱՄԵԿ թաղամասում կրակոցներ են հնչել։ Ահազանգին արագ արձագանքած օպերատիվ քնչական խմբերը հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեցին, որ դեպքը տեղի է ունեցել Սվաճյան փողոցի թիվ 42 հասցեի մոտ։ Այս ընթացքում բաժնում հնչեց ևս 1 ահազանգ։ Աստղիկ բժշկական կենտրոնից հայտնեցին, որ ձախ ոտքի հրազենային վնասվածքով հիվանդանոց է տեղափոխվել Երևանի բնակիչ 21-ամյա մի երիտասարդ։ Հետագայում պարզվեց, որ երիտասարդը հրազենային վնասվածքը ստացել է հենց Սվաճյան փողոցում։ Փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ այդտեղ մի խումբ անձանց մասնակցությամբ վեճ է տեղի ունեցել։ Երիտասարդների պարզաբանումները հանգուցալուծվել են կրակոցներով։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեցին 7.62 մմ տրամաչափի 3 պարկուճ և 2 գնդակ։ Մալաթիայի քրեական հետախույզներն օպերատիվ միջոցառումներով փաստական տվյալներ ձեռք բերեցին ոչ միայն միջադեպի մասնակիցների, այլև կրակոցներ արձակելու մեջ կասկածվող երիտասարդի ինքնության վերաբերյալ։ Խոսքը Երևանի բնակիչ 22-ամյա մի երիտասարդի մասին է։ Նրան և հրազենը հայտնաբերելու միջոցառումներին զուգահեռ ոստիկանության ծառայողները նաև բացատրական աշխատանք սկսեցին, ինչն արդյունք տվեց հունիսի 12-ին։ Կասկածվողը ներկայացավ ոստիկանության Մալաթիայի բաժին, բերելով հանցագործության գործիք Կալաշնիկով ինքնաձիգը։ Երիտասարդը ոստիկանությունից ներկայացվեց տարածքային քնչական բաժին ու ձերբակալվեց։ Նշանակվել են փորձաքննություններ, այդ թվում դատաձգաբանական։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Բացատրական աշխատանք կատարեցին նաև Գուգարքի ոստիկանները։ Հունիսի 14-ին ստացված ահազանգը նույնպես հրազենային վնասվածքի մասին էր։
Հունիսի 14-ին ժամը 3-ի սահմաններում Միկին 102-ը զանգել եւ հայտնել, որ Վանաձոր քաղաքի ցուցանակի մոտ առնոտված մի տղամարդ է իրենց մեքենան փորձել կանգնեցնել, սակայն իրենք չեն կարողացել կանգնել։ Հաղորդումը տարածքային կարգով փոխանցվեց ոստիկանության Գուգարքի բաժին։ Քրեական հետախույզների անհետաձգելի միջոցառումների արդյունքում պարզվեց, որ նույն օրը ժամը 1:30-ի սահմաններում Սպիտակ Վանաձոր ճանապարհի սննդի օբյեկտներից մեկի մոտ Վանաձորի Անդրանիկի փողոցի 43-ամյա մի բնակիչ Ջելե Երևանցի 27-ամյա մի երիտասարդ իդ եւ Վալտեր տիպի 12 մմ տրամաչափի որսորդական հրացանով կրակել նրա դեմքին, ինչ հետևանքով երիտասարդը մարմնական վնասվածներով տեղափոխվել է հիվանդանոց։ Իրավապահների բացատրական աշխատանքի շնորհիվ կասկածվող նույն օրը ժամը 7:30-ին ներկայացավ ոստիկանության Գուգարքի բաժին իր հետ բերելով հրացանը։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Այժմ հրազենի մասին։ Ոստիկանությունը շարունակում է քարոշչությունը քաղաքացիների մոտ պահվող ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնելու ուղղությամբ։ Վերջին օրերին հանձնած զենքերը տեսանյութում։ Ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում բաժին զանգած քաղաքացին հայտնեց, որ Արծվի Թևեր կոչվող տարածքում ապօրինի զենք է թողել։ Աշտարակի ոստիկաններն այդ տարածքում հայտնաբերեցին առանց գործարանային համարի ինքնաձիգ ու դատարկ պահունակ։ Գավառում բնակվող 32-ամյա մի տղամարդ ոստիկանության գավառի բաժնում կամավոր հանձնել է առանց գործարանային համարի տոս տիպի հրացան ու ինքնաձիգի 22 հատ փամփուշտ, որոնք ըստ նրա պատկանել են հանգուցյալ պապին։ Տոս տիպի հրացաններն կամավոր հանձնվել նաև ոստիկան Հանության Տավուշի բաժնում։ Հրացանները նռնակի պայթուցիչների եւ ինքնաձիգի փամփուշտների հետ բաժին է բերել Նավուր գյուղի բնակիչ 43-ամյա մի տղամարդ։ Ըստ նրա, դրանք իրենն են ձեռք է բերել տարիներ առաջ ու պահել։ Ապարանի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում բաժին զանգահարած քաղաքացին հայտնեց, որ ապարան քաղաքի հուշարձանի կամրջի տակ հրազեն է թողել։ Ահազանգողի նշած վայրում ապարանի ոստիկանները հայտնաբերեցին առանց գործարանային համարի Կալաշնիկով ինքնաձիգ։ Զորագլուխ գյուղում բնակվող 34-ամյա մի տղամարդ էլ դարձյալ ապարանի բաժնում կամավոր հանձնել է հակատանկային նռնակի արկ, F1 տիպի պայթուցիչով նռնակ, ինքնաձիգի պահունակ, ժապավենով փամփուշտներ եւ այլն, որոնք ըստ նրա պատկանել են տարիներ առաջ մահացած հորը։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի Չարբախի բաժանմունքի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում ներքին Չարբախում բնակվող 56-ամյա մի տղամարդ բաժանմունքում կամավոր հանձնել է ինքնաշեն ատրճանակ, նռնակի պայթուցիչներ եւ տարբեր տրամաչափի 80-ից ավելի փամփուշտ։ Ապօրինի զենք զինամթերքի կամավոր հանձնման եւ հայտնաբերման դեպքերն արձանագրվել նաեւ ոստիկանության Երևանու բաժնում եւ բաժնի Նուբարաշենի բաժանմունքում։ Նախահազանգի հիման վրա հայտնաբերվել էին ինքնաձիգ, հակատանկային արկ եւ փամփուշտներ։ Նուբարաշենում բնակվող 62-ամյա մի տղամարդ էլ կամավոր հանձնել է որսորդական երկփողանի հրացան, պայթուցիչով նռնակ ու 100-ից ավելի փամփուշտ։ Նուբարաշենում բնակվող 1 այլ տղամարդ էլ կամավոր հանձնել է տոս տիպի ակոսափող հրազեն, պայթուցիչով նռնակ, պահունակներ 200-ից ավելի փամփուշտի եւ այլն։ Երկփողանի հրացանն ու 330-ից ավելի փամփուշտը ոստիկանության Մալաթիայի բաժնում կամավոր հանձնել է Երևանի բնակիչ 58-ամյա մի տղամարդ, ըստ նրա դրանք պատկանել են հանգուցյալ ընկերոջը։ Քանաքեր Զեյթունի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Երևանի բնակիչ 32-ամյա մի տղամարդ բաժնում կամավոր հանձնել է գործարանային համարով թմբուկավոր ատրճանակ եւ տարբեր տրամաչափի 50-ից ավելի փամփուշտ։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Շարունակենք թեման։ Քաղաքացիների մոտ պահվող ապօրինի զենք զինամթերքի հայտնաբերման ուղղությամբ ոստիկանության միջոցառումներն իհարկե չեն սահմանափակվում քարոշչությամբ։ Հաջորդ տեսանյութը Գավառի ու Դիլիջանի ոստիկանների հայտնաբերած եւ արգրաված զենք զինամթերքի մասին է։ Հարուցված քրեական գործի շրջանակներում ձեռք բերված օպերատիվ տվյալների հիման վրա հունիսի 19-ին դատարանի որոշմամբ քրեական ոստիկանության գլխավոր ու Գեղարքունիքի մարզային վարչությունների, ինչպես եւ Գավառի բաժնի ծառայողները խուզարկեցին Գանձակ գյուղի բնակիչ 56-ամյա մի տղամարդու բնակարանը, հայտնաբերելով գործարանային համարով Կալաշնիկով ինքնաձիգ, 43 հատ ինքնաձիգի փամփուշտ, ինքնաձիգի պահունակներ, պայթուցիչով նռնակ, գործարանային համարով օդամղի չերացան եւ այլն։ Ապօրինի զենք զինամթերքն արգրավ վել եւ ուղարկվել է փորձաքննության, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։
Հարուցված քրեական գործի շրջանակներում ձեռք բերված օպերատիվ տվյալների հիման վրա ոստիկանության Դիլիջանի բաժնի ծառայողներն ու Դիլիջանի քնչական բաժնի աշխատակիցները հունիսի 12-ին դատարանի որոշմամբ խուզարկեցին Դիլիջանի Գետապնյա փողոցի տներից մեկն ու օժանդակ շինությունները։ Իրավապահները հայտնաբերեցին գրիչի նմանվող կրակող սարք, 20-ից ավելի տարբեր տրամաչափի փամփուշտ, ինքնաձիգի մաս հանդիսացող դետալ եւ այլն։ Հայտնաբերված նարգրավել եւ ուղարկվել է փորձակնության։ Հարուցված քրեական գործի շրջանակներում օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Ոստիկանությունը շարունակում է թմրամոլության, հատկապես թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ հետևողական պայքարը։ Ընդ որում ակտիվ գործում են և ոլորտը համակարգող հատուկ ծառայությունը և տարածքային ստորաբաժանումները։ Վերջին օրերի բացահայտումների ընտրանին ներկայացնենք մեկ տեսաշարով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները օպերատիվ ճանապարհով փաստական տվյալներ էին ձեռք բերել, որ Երևանում բնակվող 46-ամյա մի տղամարդ, որը բեռնափոխադրող ընկերություններից մեկում վարորդ է աշխատում, արտերկրից Մաքսանենք ճանապարհով Հայաստան է ներկրում տարբեր տեսակի թմրամիջոցներ։ Օպերատիվ տվյալների հիման վրա թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները համագործակցելով ոստիկանության այլ ստորաբաժանումների, ինչպես և պետեկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության գործընկերների հետ ձեռնարկեցին հետախուզական տարաբնույթ միջոցառումներ։ Կասկածվողը հայտնաբերվեց հունիսի 16-ին Երևան աշտարակ ճանապարհին ու խոշոր բեռնատարով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Մաշտոցի բաժին։ Բեռնատարի զննությամբ հայտնաբերվեցին թմրամիջոցի նմանվող զանգվածներով փաթեթներ ընդհանուր 164 գրամից ավելի քաշով։ Դրանք ուղարկվեցին փորձակննության, փորձագետի եզրակացության համաձայն փաթեթներում մեթադոն և կոկաին էին։ Նախնական տվյալներով տղամարդը թմրամիջոցները ձեռք է բերել Ռուսաստանում։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, 46-ամյա տղամարդը ձերբակալվել է, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հունիսի 8-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկեցին 52-ամյա մի տղամարդու։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց Բեութ գրառմամբ Սուբուտեքսի նմանվող 4 հաբ, M գրառմամբ Մեթադոն թմրամիջոցի նմանվող 9 հաբ և Մարիխուանայի նմանվող զանգվածներով 4 փաթեթ։ Ոստիկանների ձեռնարկած միջոցառումներով պարզվեց, որ Սուբուտեքս թմրամիջոցի տղամարդը ձեռք էր բերել Աբովյան քաղաքում։ Հարուցվեց քրեական գործ, բերման ենթարկված տղամարդը ձերբակալվեց, իսկ ոստիկանները շարունակեցին օպերատիվ միջոցառումները։ Քրեական հետախույզները պարզեցին, որ տղամարդուն թմրամիջոցն իրացրել են Աբովյանի 40-ամյա և Զարգյուղի 35-ամյա բնակիչներ։ Նրանք հունիսի 10-ին թմրանյութ իրացնելու կասկածանքով բերման ենթարկվեցին ոստիկանություն։ Աբովյանի 40-ամյա բնակչի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց Բեութ գրառմամբ 3 դեղահաբ, նա ձերբակալվեց։ Դատարանի որոշմամբ ոստիկանները խուզարկեցին նրա Նիսան մակնիշի մեքենան։ Սրանից հայտնաբերվեցին Սուբուտեքսի նմանվող դեղահաբի կտոր, թմրամիջոցի նմանվող հեղուկով ներարկիչներ։ Ոստիկանները խուզարկեցին նաև նրա BMW-ն։ Այս մեքենայում նույնպես հայտնաբերվեցին դեղահաբի կտորներ։ Նշանակվել են փորձակնություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները եւ անչափահասների գործերով ծառայողները հունիսի լույս 13-ի գիշերը վարչական շրջանում շրջիկ ծառայություն իրականացնելիս ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ տեղեկություններ ստացան ու մեքենայով հանդերձ բաժին բերման ենթարկեցին Երևանի բնակիչ 26-ամյա մի երիտասարդի։ Մերսեդեսի զննությամբ հայտնաբերվեց ապակե և պլաստմասե 15 տարա լցված մարիխուանայի նմանվող զանգվածներով, որոնց ընդհանուր քաշը գերազանցում էր 230 գրամը։ Ենթարկվածի հայտնածով տարաներում թմրամիջոց էր։ Հետագա միջոցառումներով Արաբկիրի ոստիկանները փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ բերման ենթարկվածը փորձել է Telegram բջջային հավելվածի միջոցով թմրամիջոց իրացնել տարբեր անձանց, ուստի մարիխուանայով լցված նմանատիպ տարաներ է թողել Արաբկիր վարչական շրջանի տարբեր հատվածներում։ Այդ տարաները ևս հայտնաբերվեցին, դրանց ընդհանուր քաշն էլ գերազանցում էր 100 գրամը։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, 26-ամյա երիտասարդը ձերբակալվել է, նշանակվել են մի շարք փորձակնություններ, հանգամանքները պարզվում են։
Ոստիկանության գուգարքի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Վանաձորի Մոսկովյան փողոցի 46-ամյա մի բնակիչ մարիխուանա տեսակի թմրամիջոց է ապօրինի ձեռք բերում և իրացնում։ Հունիսի 13-ին ստացված տեղեկությունների իսկությունը ստուգելիս պարզվեց, որ կասկածվող Արմավիրի մարզում մարիխուանա է ձեռք բերել և Լոռու մարզի բազում համայնքում 117,000 դրամով 13 փաթեթ թմրանյութ իրացրել ՎԱԶ 2104 մակնիշի մեքենայով մի տղամարդու։ Կասկածվողի մեքենան շուտով հայտնվեց իրավապահների տեսադաշտում։ Գուգարքի քրեական հետախույզները ճանապարհային ոստիկանների հետ սկսեցին հետապնդել։ Սակայն Վանաձոր Ստեփանավան ճանապարհին վարորդը չի ենթարկվելով ճանապարհային ոստիկանների կանգ առ ազդանշանին, պատուհանից պոլիեթիլենային տոպրակով 13 փաթեթ թմրանյութեր նետել և դիմել փախուստի։ Իրավապահների մեկ այլ խումբ նույն օրը Վանաձորի Մոսկովյան փողոցից ոստիկանության գուգարքի բաժին բերման ենթարկեց թմրանյութն իրացնելու մեջ կասկածվող 46-ամյա վանաձորցի տղամարդուն։ Քրեական հետախույզներին տեսնելով նա նույնպես պոլիեթիլենային տոպրակով շուրջ 10 փաթեթ մարիխուանա էր պայուսակից նետել, սակայն ոստիկանները բռնել էին։ Հիշյալ փաթեթներն արգրավվեցին և ուղարկվեցին դատաքիմիական փորձաքննության։ ՎԱԶ 2104 մակնիշի մեքենայի վարորդի ինքնությունը ճշտելու և հայտնաբերելու ուղղությամբ միջոցառումները շարունակ վեցին։ Հետևողական աշխատանք նորերանց դրական արդյունք տվեց։ Գուգարքի քրեական հետախույզները պարզեցին, որ ՎԱԶ 2104 մակնիշի մեքենայի վարորդով 13 փաթեթ մարիխուանա էր գնել Լեռնահովիտ գյուղի 27-ամյա բնակիչը։ Հունիսի 17-ին նա մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության գուգարքի բաժին։ Դեպքի հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հունիսի 16-ին ժամը 14:30-ի սահմաններում ոստիկանության Վայոց ձորի մարզային վարշության և Եղեգնաձորի բաժնի ծառայողները Երևան Մեղրի ճանապարից ապօրինի թմրամիջոց պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով Եղեգնաձորի բաժին բերման են ենթարկել Էջմիածին քաղաքի 41-ամյա մի բնակչի իր վարած ՎԱԶ 2101 մակնիշի մեքենայով հանդերձ։ Կասկածվողի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է կանեփանման բույսի կանաչ թաց զանգված 35 գրամից ավելի քաշով, իսկ մեքենայի զննությամբ 2.5 միլիգրամ դեղնավուն հեղուկով ներարկիչ։ Ըստ բերման ենթարկվածի բուսական զանգվածը կանեփի թփերից պատրաստված թմրամիջոց է։ Հանգամանքները պարզվում են, հայտնաբերվածն ուղարկվել է փորձաքննության, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրի ակադեմիան և քոլեջը հայտարարում են 2020-2021 ուսումնական տարվա պետական պատվերի շրջանակներում ընդունելություն։ Ոստիկանության ակադեմիան իրականացնում է բակալավրի կրթական ծրագրով իրավագիտություն մասնագիտությամբ իրավագիտության բակալավր որակավորման պարկա ուսուցման ձևով ուսուցում։ Ուսման տևողությունը 4 տարի է։ Շրջանավարտներին շնորհվում է ոստիկանության լեյտենանտ կոչում և նրանք նշանակվում են ոստիկանության համապատասխան ծառայությունների միջին խմբի պաշտոններում։ Ոստիկանության կրթահամալիրի քոլեջն իրականացնում է միջին մասնագիտական կրթական ծրագրով ոստիկանական գործ մասնագիտությամբ ոստիկանության սպա որակավորման պարկա ուսուցման ձևով ուսուցում։ Ուսման տևողությունը 2 տարի է։ Շրջանավարտներին շնորհվում է ոստիկանության լեյտենանտ կոչում և նրանք նշանակվում են ոստիկանության համապատասխան ծառայություններում տեսուչի պաշտոններում։ Ուսուցումն իրականացվում է պետական պատվերի շրջանակներում անվճար։ Սովորողները համարվում են Հայաստանի Հանրապետության ոստիկանության ծառայողներ և նրանք ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն Հայաստանի Հանրապետությունում նվազագույն ամսական աշխատավարձի չափով։ Դիմումների հանձնման, համապատասխան փաստաթղթերի և այլ տեղեկությունների համար զանգել 010-77-80-33 հեռախոսահամարով կամ այցելել ոստիկանության կրթահամալիրի պաշտոնական edu police.am կայքը։